Kırk Aslan görüntü sandız tabi spası görüntüyle yurtaklanatın için yerine kalkartın kalmıyor. Montasta aslında bu saksın kaytanlığı endimati bir hipertin endimati. Nasıl bir yerbani kafa, oturucunu jönlaki ve toku sabah etsin, dansa kalkıyor. Որևէ տվել են տրված ուժերը 10-11-15 հիպերտենդրի դիմակներին ինչ-որ դիմակներ չեն ասում, չեմ կարող ասեմ բոլորի մասին։ Իրանք այդ ձևի մեր սենարը նախատված են, երևի քանդակ կոալիցիոն կանով կրելը։ Ամբողջ չկախված են արից իսկական իրականությունը, ինչպես կվարվի, և դիտողի հնդրությունը մինչև 25 տեղեկանալ, ունիս եթե հերթականությունը կարողանա արդյունքը։ Եթե քարտիկով իրա վերջի ասում ես տրացի այն ռուսների ինքը ով էլ գա վախենում ավ որ դառնի հասար ամերիկացի ռուսը ոստու են ադրբեջան ասում են ռուսը ոստու որ թուրքիա ռուսը ոստու որ ադրբեջան ադրբեջան ընտանի ջանքի ինչ չփաստում ապացում են ավելի չի ամացանում այդ իդենտության հարցը եւ դրա հետ մնացին ուտիմ է դանակատել եմ եկկանցիկս պորձեց ադուբուջանքին է հասկան են Բագրատյան, բայց այդ թուղթը չեղարկող որևէ փաստաթուղթ էլ չի ստորագրվել, այդուհանդերձ ինչ պիտի արվի։ Թուղթը չի նապարկել պաշտոնապես։ Չգիտեմ, շարաման են հարցնել, ինչ չեմ ուզում։ Ամեն դեպքում կատարվել է այն ինչ երեք պայմանով, ձեր ամբողջիրական։ Ոչ, չի կատարվել։ Եթե հայտա պատարձը, բայց ադրբեջանը չի ասում, ադրբեջանն ասել է զենքերը տվեք, հասկացա, հիմա այն ծանր զենքերը տվեք, այն ու զենքերը տվեք, և ձեր պասպորտները հավաքեք բերեք տրեքից, դա մենք չենք կարել, բայց դա բնական է, չէ, ադրբեջանի հետ պահանջի, եթե դու հայտարարուց իսկ իսում եք լավատեսությունը Բագրատ Սրբազանի, որ աշնանը հնարավոր է փողոցային պայքարի միջոցով չոր հաջողության հասնել։ Ոչ հնարավոր է, բայց ինքը նախիվարը սկսեմ նրանից է, որ բոլորը սիրեն պաստվեցին կասիք համաձայն ենք, ինքը պետի գործ անում։ Գործը չկա, ես չեմ տեսնում գործը։ Ես չասնեց է դրատել համաձայն ենք չասնեց, թողնել համաձայն ենք, մենք մի հիմա ենք Բագրատ Սրբազանի, այլ որ երբս սեպտեմբերին ապշանտակում դրանցիտը կարճացան եթե նա քաղաքական բան ասելի կարողացած է պատեմերը, հնա մենք ասելի։ Շնորհակալություն։